нашим, так сказать, западным партнерам можно дать последний шанс. Ռուսաստանի Դաշնության արտաքին հետախուզության ծառայության տնօրեն Սերգեյ Նարիշկինը Դոնեցկի եւ Լուգանսկի անկախության ճանաչման հարցը քննարկելիս Պուտինի դրդմամբ կմկմալով հաստատեց. Ինքն աջակցում է Լուգանսկն ու Դոնեցկը Ռուսաստանին միացնելու առաջարկին. В противном случае вы предлагаете начать переговорный процесс? Нет, я или признавать суверенитет их. Я поддержу, говорите прямо. Я поддержу предложение о признании. Поддержу или поддерживаю? Говорите прямо, Сергей. Поддерживаю предложение. Так и скажите, так, да или нет. Говорю, да? Поддерживаю предложение о вхождении Донецкой и Луганской народных республик в состав Российской Федерации. Ռուսպաշտոնյան փաստորեն ակամայից հրապարակեց իրադարձությունների զարգացման այն մանրամասները, որոնք չնայած սպասելի էին, սակայն հաստատված չէին պաշտոնապես։ Այս քննարկումից օրեր անց սկսվեց համաշխարհային պատերազմից հետո ամենամեծ ռազմական հակամարտությունը Եվրոպայում։ Повторю. Наши действия это самозащита от создаваемых нам угроз и Կրկնում եմ, մեր գործողությունները ինքնապաշտպանություն են մեզ սպառնացող վտանգներից եւ ավելի մեծ աղետից, քան այսօր տեղի է ունենում։ Ռուսաստանցիներին ուղղված այս ելույթում Պուտինը բացահայտ պատերազմ հայտարարեց Ուկրաինային, այն անվանելով հատուկ գործողություն։ Պուտինի ելույթում բազմաթիվ ուղերձներ կային, իսկ գլխավոր արդարացումը մեկն էր. Ռուսաստանն ուզում է պաշտպանել 8 տարի Դոնբասում Կիևի ռեժիմի կողմից բռնությունների եւ ցեղասպանության ենթարկված մարդկանց։ Ելույթի ավարտից անմիջապես հետո Ուկրաինայի տարբեր հատվածներում եւ մայրաքաղաք Կիևի մերձակայքում պայթեցին ռուսական ռումբերը։ Միևնույն ժամանակ Դոնեցկի եւ Լուգանսկի ինքնահռչակ հանրապետությունների զինված կազմավորումները սկսեցին ռազմական գործողություններ Ուկրաինայի զինված ուժերի դեմ Դոնբասի ճակատային գծի ամբողջ երկայնքով։ Ռուսական քարոզչամեքենան հայտնում էր, որ կարճ ժամանակում կհասնի իր նպատակին՝ ոչ թե օկուպացնել Ուկրաինան, այլ ապառազմականացնել այն, փրկել երկիրը պատանդ վերցրածներից։ Վլադիմիր Պուտինը լայնածավալ պատերազմի առաջին օրերին հայտարարում էր, Ռուսաստանի հատուկ գործողությունն ընթանում է ըստ պլանի եւ նախապես սահմանված ժամանակացույցին համապատասխան։ Բոլոր խնդիրները հաջողությամբ լուծվում են։ Операция развивается успешно. В строгом соответствии с заранее утвержденными планами. Այս հայտարարություններից անցել է ուղիղ 1 տարի։ Պատերազմը շարունակվում է առանց կողմերից մեկի ակնհայտ հաջողության։ Ռուսաստանը կարծես զախողել է իր իսկ պլանը։ Ռազմաճակատում տեղի ունեցողի մասին կողմերը հակասական տեղեկություններ են տալիս մինչև օրս։ Ռուսաստանը վստահեցնում է, գրավել է ռազմավարական կարևոր օբյեկտներ եւ քաղաքներ։ Ուկրաինայի զինված ուժերը հակադարձում էին, ետ են մղում զավթիչների բոլոր հարձակումները։ Այս ամենին զուգահեռ պատերազմը տեղափոխվել էր Ուկրաինայի քաղաքներ։ Չնայած Ռուսաստանի պաշտպանության նախարարությունն ամեն օր հայտարարում էր, թե ռուսական բանակը խաղաղ բնակչության դեմ չի պատերազմում։ Քաղաքացիական բնակչության շրջանում զոհեր եղել են առաջին իսկ օրվանից։ Մեկ տարում նրանց թվականակն անցել է 7000-ից, այդ թվում 433 երեխա։ ՄԱԿ-ի տվյալներով զոհերի թիվը շատ ավելի մեծ է։ Պատերազմի մի կողմում Ռուսաստանն է, մյուսում Ուկրաինան։ Սակայն հակամարտության կողմերն արդեն բացահայտորեն երկուսը չեն։ Ещё раз настойчиво подчёркиваю. Вся ответственность за возможное кровопролитие будет целиком и полностью на совести правящего на территории Украины режима. Պուտինը դեռ 1 տարի առաջ պատերազմի հող նախապատրաստող իր ելույթում արևմուտքին հորդորել էր չգայթակղվել եւ չմիջամտել իրավիճակին, սպառնացել, ով փորձի խանգարել իրենց, կստանա Ռուսաստանի պատասխանը։ Ответ России будет незамедлительным. Իսկ դրա հետևանքները կլինեն այնպիսին, ինչպիսին պատմության մեջ դեռ չեն եղել։
Պուտինի սպառնալիքներն արևմուտքին չվախեցրին, առաջին իսկ օրվանից Ուկրաինան աջակցություն ստանում է, չնայած Զելենսկին երբեմն այն բավարար չի համարում։ Զենք զինամթերք, ֆինանսական մեծ աջակցություն։ Պուտինի խոսքով արևմուտքը փող չի խնայում։ Ուկրաինային աջակցությունը սրանով չի սահմանափակվում, Ռուսաստանը ճնշվում է նաև տնտեսական քայքայման տանող մեծաթիվ պատժամիջոցներով։ Մեկ տարին բոլորած պատերազմի ամբողջ ընթացքում կողմերի գլխավոր սպառնալիքը եղել է միջուկային զենքի կիրառումը։ Իր ելույթներում Պուտինը պարբերաբար շեշտում էր, որ Ռուսաստանը աշխարհի ամենահզոր միջուկային գերտերություններից է, թերևս ամենահզորը։ Օրեր առաջ էլ Պուտինը ևս մեկ քայլով էլ ավելի լրջացրեց աշխարհին ուղված իր սպառնալիքը։ Նա հայտարարեց, որ Ռուսաստանը սառեցնում է իր մասնակցությունը ռազմավարական հարձակողական սպառազինությունների կրճատման և սահմանափակման պայմանագրին։ США идёт разработка новых типов ядерных боеприпасов. Վաշինգտոնը միջուկային զենքի նոր տեսակներ է մշակում, մտածում է միջուկային զենքի փորձարկման մասին։ Մենք էլ պետք է պատրաստ լինենք փորձարկել մեր միջուկային զենքը։ Իհարկե առաջինը դա չենք անի, բայց եթե Միացյալ Նահանգները փորձարկի, մենք էլ կփորձարկենք։ Պուտինի այս ելույթին նախորդել էր Ջո Բայդենի անսպասելի այցը Կիև։ Նա եկել էր պատերազմի էպիկենտրոն ասելու, որ իրենք կշարունակեն աջակցել Ուկրաինային։ Արևմուտքը մասնատված չէ և Ռուսաստանը սխալվել է, կարծելով, թե կարող է հաղթել մեզ, ասել է Բայդենը։ Պուտինը նույնպես համոզված է, իրենց մարտի դաշտում հաղթել հնարավոր չէ։ Այդակիրակոսյան, Free News, Ազատ լուրեր։